Ինչ-որ ուրիշ շուն ա, ով է եկել էր ու ձագերին։ Ուրիշ շուն ա, էս ինչ շուն ա, որը շփվում էր ձագերի հետ։ Էս ուրիշ շուն ա, բայց ոչ էլ իրանց մաման ա ամեն դեպքում։ Եկեք, մի հատ առանց հաչալու, առանց, եկեք։ Մուշ հավաքողները մի տղամարդու հետ եկան, Ավրորան որձուկը ուզեցին հաչալ, բնականաբար նրանք քարով հեռացրեցին, սպասում եմ իրանք անցնեն, կանչեմ գան։ Ոնց եք եղել գիշերը այդ ուժեղ կարկուտի, փոթորկի ժամանակ։ Հիմա ձեր ամանները բնական ա չկա, Աստված գիտի որտեղ ա։ Լավ եք մնացել, ձեզ լավ են պաշտպանել, հա՞։ Թող դրանք գնան, որ որձուկ սու Ավրորան գան։ Մի երկու բերան հաչեցին, խեղճերին լարեցին։ Ոնց ես, է գժուկ։ Լավ։ Ավրորա, որձուկ, եկաք։ Հանգիստ, արի էստեղ։ Մի հատ արի էստեղ, ասում եմ։ Ես պետք էր անիմաստ հացել։ Գնում են, թող գնան։ Իա։ Հանգիստ։ Ձեր ջրի ամաններն են ման գալի, ոչ մի աման չկան։ Ոնց տեսնեմ ջուրը ինչի մեջ լցրեմ։ Մի հատ էլ ներսի հատվածում ունեի պահած աման, բերեցի։ Ինքը ներսում էի դնում, սա մնա, հետո այնտեղինի համար կբերեմ։ Իրենք թող ուտեն, ձեզ հիմա ճաշիկ եմ տալու։ Գնա կետ։ Տես, ով սոված է Ավրորայի հետ, թող ուտի։ Դու սոված չես։ Հա, գնա Լունտիկին էլ ասա գա մուլտիկ կերեք։ Եղավ։ Ես գնամ տեսնեմ ինչ են հաչում։ Եկեք դուք այդտեղ։ Ես էլի կգամ ձեր մոտ ամաններ եւ այլը բերելու, ոնց որ ձեր մոտ ամեն ինչ մի քիչ այսօր չափից դուրս խառն ա։ Էլի կգամ։ Հա, ворցուկ, ինչ ես խառն, մի քիչ-քիչ հաչացեք էլի, ինչ կլինի։ Անիմաստ հաչում եք, ձեզ էլ քարով խփում են։ Հետո դուք նորից եք սկսում հաչալ։ Գնա, գնա այնտեղ։ Ավրորան ներսում ա, էլի կգամ։ Ճանապարհին պառկած շունը ով ա, այո, Նիհարիկն ա։ Արի, Նիհարիկ, արի։ Ամբողջ Բյուրեղավանը գնում ա Ավրորանց մոտ մուշ հավաքելու։ Նրանք էլ ինքնավորվում են, որովհետև իրենք ոչ թե շրջում են, այլ իրենք հենց այդտեղ են մնում։ Արի։ Ինչ սոված ես դու։ Գնացի։ Արի։ Արի, արի, ես եմ։ Արի։ Արի։ Արի, արի։ Ոնց ես։ Դե արի։ Արի։ Արի, արի շենքից դուրս գան կես կողմի վրա։ Կես գցում են, իրենց վրա չեն խոսում։ Ես մի քիչ այստեղ կեր լցնեմ, գիտես ոնց կխոսեն։ Դրա համար արի։ Հա, սիրունս, դե կեր, հենա, կեր դե։ Հա։ Հասկացա, հասկացա ինձ։ Ոտքերիս մոտ մի պառկի։ Ոտքերս ոչ նստանի։ Սիրունս, դե գնա։ Գնա կեր, ես գնացի։ Ասում արի ոտներիդ հետ խաղամ նոր, վայ, դմբլոշ։ Գնա դե կեր։ Սկսեց ուտել։ Սեր են, լրիվ սեր։ Հասկացա, հասկացա, որ ինձ ես սպասում։ Դուք էլ եկեք, եկեք։ Դու գնացեք, կերեք։ Հանգիստ, հանգիստ, եկեք, հետ եկեք, գնացինք։ Արի, չհաչես կնա։ Արի։ Եկեք, եկեք։ Շներս են խելոք են, որ անգամ կատուն չեն նեղացնում, մարդ չեն, վրա չեն հաչում, նապո, արի, հերիք ա վազել։ Ահա, եկեք, եկեք։ Նապո, ամեն ինչ մի խառնի իրար, անցեք առաջ։ Ինքը իրա կաղացող ոտքը, զգուշ մեքենայի տակ չընկնեն։ Անցեք, որ ես էլ անցնեմ, գժեր։ Արջուկս։ Բա սպիտակը ուր ա արջուկը, հը՞։ Իրան եք ասես գա։ Ջրի ամանը ձերը քամին չի տարել, հա, մեջն եղել ա, ջուր մնացել ա։ Լավ, էլի նապո, էլի սկսվեց։ Վայ։ Հեն այնտեղ վերևում կար, ինչի ես եկել խեղճ հաչանից։ Վայ, Սևուկ, Սևուկ, եկել է արջուկի մոտ պաշտպանություն գտնի։ Առանց արջուկի Սևուկը չի կարողանում։ կերեք։ Սևուկը քանի սպիտակը չկա, մտել ա թաքստոց։ Հա, պտտվի, հանկարծ չմնաս, ես էս կողմից մոտեցա, վախկոտը միանգամից պտտվեց։ Վայ, վախկոտ։ Դե լավ, սպիտակին եք ասեք, գա ուտի, եղավ։ Նապո, մենակ թե տեսնես մեկը ջուր ա խմում ու գնաց խանգարեց, մեկը ուտում ա, գնաց խանգարեց, լավ էլի, Նապո։ Արի հա, արի գնացինք։ Հիմա էլ գնալու ես այնտեղ Հաչանի հետ, էլի պատմություն դառնաք։ Արի, Սպիտակ, պատրաստվում էի գնալու, նոր եկար, հա։ Այ, Սպիտակ։ Դե լավ, կերերը կա, ջուրը կա։ Տես կխմես, ես գնամ։ Սպիտակն էլ ա ուտում։ Խեղճ վախկոտը վերևով ա գնում ջուր խմի, այնտեղ Նապոն նստել ա, չի կարողանում անցնի։ Վայ, Նապո, արի հա, Նապո։ Տեսել ա ինձ, տեսել ա, գալիս ա։ Հոգի առս գալիս ա։ Հանգիստ։ Վազելով գնաց, տեսնի որտեղ ա հաչում, ոնց ա հաչում, ոնց ա տեղյակ պահում։ Ինչ, ինչ, տեղը չես գտնում, հա։ Կերել ա, չէ՞, քեզ սիրուն ջան, կեր։ Մի հատ հանգստացի, էս ինչ ա քո էներգիան։ Կա, սիրուն, կգնաս ուտես։ Էս լրիվ գիժ ա։ Գիժ ես, աչի։ Ինձ նայ հենը։ Դու գիժ ես։ Խելոք պայ քեզ մի գիժ չես կարողանում։ Դե լավ։ Մի հատ կլինի դու գնաս կոտորը ու ինձ հանգիստ թողնես։ Ինչ եք հետևիցս գալի, գնացեք կեր կերեք։ Դու առավել ևս։ Գիժ։ Արի, արի, Սամ, արի։ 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 Անձրևներից հետո ծեր Սամս հոդային խնդիր ունի, ընդհանրապես վատ ա քայլում։ Կեր, կեր, Սամ, աղբի մեքենայի ձայնն ա։ Կեր, կեր։